Բարև ձեզ, իմ շատ սիրելի հայրենակիցներ։ Քանի որ արդեն 9 օր է Արցախում պատերազմ է, ես չէի կարող դրան չանրադառնալ։ Սկզբում եկեք հասկանանք, թե ով է իրականում կանգնած Ադրբեջանի հետևում։ Բոլորս էլ գիտենք, որ այդ Թուրքիան է, բայց արդյոք կա Թուրքիայի հետևն էլ ինչ-որ մեկը կանգնած։ Եվ ես մի շատ վատ թեորիա ունեմ, որը ամենայն անկեղծությամբ չի ուզի, որ իրականություն լիներ։ Իմ կարծիքով Թուրքիային էլ դրթել է այս պատերազմի մեջ մտնել, ոչ թե դրթել, այլ կարելի ասել դաբրո տվել Ռուսաստանը։ Քանի որ Հայաստանում Փաշինյանի գալուց հետո արևմտամետ ուժեր են, ու Ռուսաստանը կորցրել էր իր ազդեցությունը Հայաստանում, հիմա նա փորձում է Թուրքիայի ու Ադրբեջանի միջոցով խեղճացնել Հայաստանին, որպեսզի Հայաստանը օգնություն խնդրի Ռուսաստանից ու Հայաստանը դառնա կրկին Ռուսաստանի գաղութը։ Իհարկե ես չեմ ուզում, որ սա ճիշտ լինի, որովհետև ամեն դեպքում մենք փոքր երկիր ենք ու Թուրքիայի Ադրբեջանի դեմ կռվելու համար մեզ շատ մեծ ռեսուրսներ են պետք, որը այս պահին մենք այդքան էլ չունենք։ Այս պահին մենք կռվում ենք, հա, մեր ռեսուրսներով, մեր զենքերով, բայց ինչքան երկար է ժամանակը, այնքան դրանք քչանալու են։ Անվերջ չի, ինկուբատորել չունենք, որ մեջը դնենք 10 հատ տանկ հելնի։ Բարեբախտաբար, բացի Ռուսաստանից, մենք նաև կարանք օգնություն սպասենք Ֆրանսիայից, քանի որ այս դեպքում նրանք էլ Թուրքիայի հետ խնդիրներ ունեն, իրաց ձեռ է տալի, որ մենք հաղթենք այս պատերազմը, ինչ որ չափով, որը կխեղճացնի Թուրքիային։ Բայց դե հենց հիմա պատերազմը տանում ենք միայն մենք, իհարկե ոչ օֆիցիալ տեղեկություններով ասում են, որ Իրանից էլ է Հայաստան զենք գալի, ռուսական զորքերը արդեն Ղարաբաղ են գնացել, բայց այդ ամեն ինչը ոչ օֆիցիալ է, ապացույցներ չկան։ Ու մեր ջահել 18-20 տարեկան երեխեքը կռվում են այդ սիրիացի վարձկանների դեմ, որ 1000 տարի կռվի մեջ են եղել, այդքան փորձ ունեն կռվի, ու իրանց համար էս ոնց որ սեմուշկա չրթել խախուպար է, բայց պարզվում է, որ մեր տղեկը այնքան հանճար են, իսկապես այնքան հանճար են, որ դրանց իրանք են չրթում։ Ոչ մի կտորով։ Դե ինչ էս հիմա լուխ լավի տեսնելու։ Ձեվա նախ ձեկան, եթե արել ինձ տեսնի սաղ հրել են գետին։ Ուզում ասիմ, ընդհանրապես մի գան էլա թո դուխոն հետ կցին լավ, սաղ ծմատ, կալու ուխուսնիկ մեր տներ Պլյուս ըստեղ ուրիշ հանգամանք էլ կա, այն որ մենք պայքարում ենք մեր հայրենի հողի, մեր ջրի, մեր պապերի գերեզմանների համար, իսկ իրանք պայքարում են զուտ փողի համար, եկել են, փող են տվե, հա, կռվեք։ Իրանք իրանց կյանքը չեն տա այդ հողի համար, իսկ մեր տղեկը ցավոք սրտի տալիս են այդ իրանց կյանքը, 18-20 տարեկան ընդհանրապես կյանք չտեսած երեխեքը, իրանց զոհում են, հանուն մեզ, հանուն մեր հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Նաև ուզում եմ հատուկ նշել ադրբեջանական կողմի դեբիլությունը։ Արա Իլյուշ, արա դուք ինչ քյալ եք, արա Իլյուշ, ոնց կարելի է երկու հատ թանկարժեք լորա հրթիռ օգտագործել, մեկը վապշե ծուռ գնա, այն մեկն էլ նշանակետից 7-8 մետր ծուռ գնա, ու այդ անտեր լաչինի կամուրջը էլի մասնակի աշխատում էր, ու դուք այդքան փող եք ծախսել լորաների վրա, որ այդ փոքր կամուրջը փորձեք խփեք, նորմալ ասկի չեք կարեցե։ Վերջը մենք պետք է էլի դրանց ձևը սովորացնենք, խփինք Գանձակի այրոպորտին, գոնե մի բան սովորեն այդ հարիֆները։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել Արայիկ Հարությունյանին, Նիկոլ Փաշինյանին, Դավիթ Տոնոյանին, Արծրուն Հովանիսյանին, իրանք մեզ շատ-շատ մեծ դուխ են տալի, ոգևորում են մեր տղաներին, բոլորին, թե թիկունքում են դուխ տալիս, թե առաջնագծում։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր սահմանում կռվող տղաներին, որոնք ամեն գնով պաշտպանում են մեր սահմանները, մեր հայրենի հողը ու մեզ։ Ցավակցում եմ զոհվածների ընտանիքներին, զոհվածների ընկերներին, հարազատներին, նրանք չեն վերացել ու գնացել, նրանք հավերժացել են իրենց գործով։ Ձեր պատվին վերջում մի երգ եմ դրել, որը լսելուց ոչ մի հայ չի կարող չհուզվել։ Հմենք թող դուշմանն իմանա, որ Հայոց աշխարհում միշտ նոր ծնունդ ու քեֆ է լինելու։ Այո, ապրես Բուլղարիան, ապրես։ Այո։ Տերդա Dunne
ծանեմ տուն տունես դու դարդո դնով դու հակերիս կարմիր սոլե արի երթան շաբաթ մեր գուս մնա Das Bakma.